Նատալի Ալեքսանյանը գրել է. Ուլիխանյան Տիգրանին Մոսկվայում ձերբակալել են Հայաստանի Հանրապետության պահանջով, որ ասում էի շուտով Մոսկվան կսկսի զբաղվել ձեզանով, չեք հավատում, ազիզներ. Դուք շուտով Փաշինյանի ոստիկաններին երանի եք տալու, շուտով ռուսական կագեբեն է ձեզանով զբաղվելու. Միլիոնները լափեցիք, արդյունք չտվեցիք, դե պատրաստվեք պատասխան տալու. Հայաստանում միտինգի ակտիվիստները պետական դավաճաններ են, պետական դավաճաններին ցմահ բանտարկություն է հասնում, թող ոստիկանությանը մերսի ասեն, որ մի թաթալոշով պրծնում են. Դուք բիրտ ուշ կիրառել չեք տեսել, բայց շուտով դա էլ կտեսնեք. Ես ողջունում եմ մեր սիրելի ոստիկաններին ու քաջալերում եմ նրանց. Ապրեք, տղաներ, աղբի տեղը աղբամանն է. Հավատացնում եմ ձեզ, որ Բագրատ Գալստանյանի կազմակերպած ակցիաները արդյունք չեն ունենալու. Ակցիաների կազմակերպիչների պահանջները չեն համընկնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պահանջներին, այլ ընդհակառակը հակասում են նրանց. Հետևաբար այդ ակցիաները որևէ արդյունքի բերել չեն կարող. Շուտով նրանք կհանդարտվեն ու ամեն ինչ կընկնի իր հունի մեջ. Իսկ եթե նրանք փորձեն անցնել օրենքի սահմանը, ապա կարժանանան օրենքի կոշտ պատասխանին. Վարչապետ Փաշինյանի խաղաղության օրակարգն արդեն անկասելի է. Նատալի Ալեքսանյան. Լիանա Թոքմաջյանը գրել է. Անասիսը, թե անամիսիսը, այդ տխմար կնոջը մի հատ հարցրեք, իսկ Ռոբերտ Քոչարյանը հայ է, ալբանացի է, թե չուկչա է, եթե ոչ հայերը պետք է լքեն Հայաստանը, ապա առաջին լքողը պետք է այդ անհայտ ծագումով անձը լինի, այսինքն լքած պետք է լիներ շատ վաղուց. Միգուցե հիմա լքի, թե դեռ հայատյացության միսիան չի ավարտել. Իր իշխանության օրոք 700 000 հայ, բնիկ Հայաստանի հայ, ստիպված են եղել լքել հայրենիքը, չի բավարարվել, միգուցե հենց այդտեղ հավաքվածներդ հայ չեք, մի հատ ուշադիր նայեք. Կեսից ավելը Ղարաբաղից եկածներն են, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չեն ուզում ստանալ, որ հարկեր չմուծեն, երեխա չուղարկեն բանակ, օգնություն ստանան։ Մի քանի անգամ վարչապետն է ասել, որ սրանք չհամարեն Հայաստանը տրանզիտ երկիր, Հայաստանը չլքեն, ամեն ինչով օգնում են, որ մնան։ Հիմա սրանք նորից բնիկ հայաստանցուն են դուրս հրավիրում երկրից։ Չէ, այս անգամ կամ սկսվեք ու Հայաստանի ու հայաստանցու օրենքներով ապրեք, կամ դուք գնացեք, որ ձեր շեֆի օրոք գնացածներս հետ գանք։ Հայերին դուրս եք անում, որ Հայաստանը հեշտ սարքեք Ռդեի գուբերնիա։ Ախորժակներիդ քացախ։ Լիանա Թոքմաջյան. Պետրոս Ղազարյանը գրել է. Ցավոք երեկվա հանրահավաքին էլի թեզեր հնչեցին, որոնք վաղը միջազգային ատյաններում օգտագործելու են Հայաստանի Հանրապետության դեմ։ Մի բանախոս ասեց, որ Հայաստանի դպրոցներից մեկում Արցախից եկած դպրոցականին խտրական են վերաբերվում, նստեցնում են առանձին, որպես նվաստացնող և խտրական մոտեցում։ Պատկերացնում եք, բնականաբար ոչ մի ապացույց չբերվեց։ Թողնենք մի կողմ, որ պետությունը շատ կարճ ժամանակահատվածում լուծեց Արցախից եկած բոլոր դպրոցականների ուսման հարցը։ Թողնենք մի կողմ, որ գալ ու գորալ իբր հայաստանցի ուսուցիչները խտրական են վերաբերվում Արցախից եկած դպրոցականներին, կստմնելի սուտ է ուղված հայաստանցի Ղարաբաղցի թշնամության սերմանմանը։ Մենք բոլորս գիտենք, որ այդպես չի։ Վաղը և չկասկածեք, միջազգային ատյաններում Ադրբեջանը վկայակոչելով այս հայտարարությունները փաստելու է, որ Հայաստանում պետական մակարդակով խտրականության են ենթարկում Արցախցի երեխաներին։ Հիմա ով է անհանդուժող իրանք, թե Հայաստանը։ Կրկին վստահ եմ, որ ընտիմությունը չի ցանկանում Ադրբեջանի քարոզչության ջրաղացին ջուր լցնել։ Հետևաբար հայ հայրենիք Հայաստան ու Աստվածը լավ է, բայց մի քիչ էլ քթի ծակը չի խանգարի։ Պետրոս Ղազարյան. Հրանտ Վարդանյանը գրել է. Չեք զգում, որ ապուշները չափից ավել են։ Մի սարք է պետք մտածել, ինչը կկարողանա որոշել մարդկային ապուշության չափը, եթե այն չհամապատասխանի տվյալ հասարակության օրենքով ընդունելի սահմանին, այդ անձը զրկվում է ազատ խոսք ասելու իրավունքից։ Պատկերացնում եք, ինչքան աշխատատեղ կազատվի, ինչքան քիչ վնաս կկարողանան բերել ապուշները մարդկությանը։ Հրանտ Վարդանյան. Հայկ Թորոյանը գրել է. Բագրատը գիտեր Նիկոլի անցած ճամփեն հեշտ է եղել, ու ինքն էլ կարա այդ ճամփով անցնի ու ընդամենը մի քանի օրում։ Չինացիք շատ լավ ասացվածքներ ունեն, դրանցից մեկն էլ նա է, մարդուն քննադատելուց առաջ, այդ մարդու կոշիկները հակեք։ Բգոն փորձեց Նիկոլի կոշիկները հակնի, ու ոտերը մազոլ եղավ, չնայած որ բգոն ճանապարհի կեսը մեքենայով էր անցնում, իսկ գիշերներն էլ հինգ աստղանի հյուրանոցներում էր գիշերում, անձնական բժիշկն էլ հետը։ Տակ շտով բգո ապեր, դու որ երկնային տիրոջը հավատայիր, ոչ թե ռուսական քո աստված Պուտինին, ապա կիմանայիր, որ են ինչի մեջ քեզ փորձում են մտցնեն, շատ ցավոտ է լինելու և ոտերդ մազոլ է լինելու։ Ու ավելին ասեմ, նույնիսկ գիտեմ, որ արդեն հասկացել ես, թե քեզ ուր էին մտցնում և քո ձեռքով Հայաստանը ոնց էին ուզում լուծարել, բայց չգիտես էլ ինչպես դուրս գաս խաղից և գնաս Կանադա հանգիստ կյանքդ վայելես։
ոչինչ, քո էս մազոլ քայլերթով շատերին դաս տվեցիր, որ քաղաքականությունը խաղ ու բարդ չի, իսկ հայ ժողովուրդն էլ թացը չորից տարբերել գիտի, ու քաղաքականության գագաթնակետին հասնելու համար պետք է հանրային վստահություն եւ լիարժեք աջակցություն, այնինչ ոչ դու, ոչ էլ քեզ քայլացնողները չունեն ու երբեք էլ չեն ունենալու։ Դուք հանկած լուցկի եք։ Նախապես ասեմ, որ ես էլ շատերի պես գիտեմ ինչքան թերություններ կա Փաշինյանի իշխանության մեջ, ինչքան բաներ կա, որ պետք է լիներ չի եղել, ու որ շատերն են դժգոհ, ամեն ինչը լավ գիտեմ։ Ես չեմ ասում, որ նա իդեալական է ու ինչ ասել արել է, բայց իր անցած ճամփեն, երևի ոչ ոք չկարենար անցներ։ Իսկ ԿՊ-ի թերությունների ու խայտարակ կադրային քաղաքականության մասին դեռ էլի կանրադառնամ։ Հայկ Թորոյան։ Լևոն Շիրինյանը գրել է. Ինչպես գրել էի 3, լերը մուկ ծնեց։ Խռովությունը գնում է անվերադարձ անկում։ Գարեգին Բն Ղարաբաղյան կլանի ուղորթումով ոչնչացված է, անհրաժեշտ է մտածել նոր հայ առաքելական եկեղեցու, մեր կաթողիկոսի մասին։ Գարեգին Բ. ուզուրպատորը ժամ առաջ պետք է հեռացվի Գրիգոր Լուսավորիչի գահից։ Պետության դեմ կղերական սրբազան արշավանք կազմակերպելու եւ Ղարաբաղյան կլանին հայ առաքելական եկեղեցին ծառայեցնելու համար։ Իսկ խռովարար սրբազանցները պիտի կարգալույց լինեն եւ հերացվեն թեմերի առաջնորդների պաշտոններից։ Երկրորդ Պետրոս գետադարձի ուրացող չի լինելու։ Միտինգավոր սրբազանը երկինք է նայել Աստծուն տեսնելու համար, սակայն քանի որ Սույն Արարածն իր ուխտը խախտել է սերտել Սուրբ Գիրքը եւ ծառայել եկեղեցուն, Աստված երկնքում սրան դեմ է արել Պուտինին։ Սրբազանը ընկել է Երանության Գիրքը։ Հրաշք չէ սա։ Կրեմլը Ղարաբաղյան կլանին շպրտել է Երևանի փողոցներ ու հրապարակներ հանց ռուսական արտասահմանյան լեգիոնի։ Հավկուրություն։ Գողապետության պուրջը Հայաստանի Հանրապետության դեմ, որ գլխավորում է Գարեգին Բն, տապալվում է, Գալստանյան սրբազանցին դուրս են մղում Մայր բուհից։ Մեռնող Ռուսաստանի հոգեցնցումները Երևանի փողոցներում եւ հրապարակներում։ Սատկող շունը Հովիվի մահակի տակ է պարկում։ Լևոն Շիրինյան։ Հակոբ Սարգսյանը գրել է. Բոլորիդ առաջարկում եմ շատ արդիական մի թեստ։ Վերցրեք A4 ֆորմատի մաքուր մի թուղթ, մեջտեղից ուղահայաց գիծ քաշեք։ Թղթի աջ կողմի սյունակում գրեք ձեր այն բարեկամի, հարևանի, ընկերոջ, անձնական ծանոթի անունները, ովքեր դեմ են Նիկոլին, իսկ ձախ կողմի սյունակում գրեք Նիկոլին կողմ ձեր բարեկամի, հարևանի, ընկերոջ ու ծանոթների անունները, եւ մի հետաքրքիր թեստ պատկեր կբացվի ձեր առաջ։ Նիկոլին դեմ ցուցակում կհայտնվեն բոլոր նրանք, ովքեր նախկինների հետ տարբեր արիշ-վերիշային կապեր են ունեցել ու դրանով իրենց խարոշի զգացել, գործատու են եղել, լևի փողեր են աշխատել ու հարկեր չեն մուծել։ Ընտրություններին իրենց թաղերում փողեր են առել ու բաժանել, մի քանի տեղ աշխատել, բայց ձևակերպված չեն եղել, տարբեր չափերի կաշարկներ են տվել ու ստացել, իսկ հիմա Նիկոլի օրոք այդ ամենից զրկվել են։ Եվ Արցախ սահմանազատում հողերի հանձնում հարցերը նրանց հիմնականում հետաքրքրում են այնքանով, որ դրանցով ծածկում են Նիկոլին չսիրելու իրական դրդապատճառները, իսկ թղթի ձախ սյունակում կհայտվեն այն մարդիկ, ովքեր ազնիվ նորմալ գլուխները կախ սպահվել են իրենց գործով, ընտանիքի հոգսերն են հոգացել, իրենց կարծիքը անվախ հայտնել ու ընտրակաշարք չեն վերցրել, նրանց երեխեքը բանակ են գնացել, կռվել Արցախում, դարել են լավ մասնագետ ու աշխատում են գլուխները կախ։ Նրանք համեստ խելոք մարդիկ են, ապրում են գյուղերում ու քաղաքներում, շատ մեծ պահանջներ չունեն, մենակ խաղաղություն են ուզում, արդարադատություն բոլորի համար եւ անկախ ու հզոր Հայաստան պետություն։ Հակոբ Սարգսյան։ Դանիել Յոնիսյանը գրել է. Երբեմն հարցնում են, թե ինչու ենք իրազեկ քաղաքացիների միավորումում մարդկանց 1:1 հաշվում։ Ինչու չենք օգտվում խտություն անգամ մակերես աշխարհում ընդունված մոդելից։ Բանն այն է, որ Հայաստանում ամեն ինչ այնքան է դարձել խնամի ծանոթ բարեկամով, որ մարդկանց փոխադարձ վստահությունը շատ ցածր է։ Ամեն բան ասելուց պետք է հետևից մի 70 հատ ապացույց բերես, որ ճիշտ ես ասում։ Հավաքի մասնակիցների քանակը ասում ես, հետևից հրապարակում ես ֆայլ, որի վրա բոլոր մարդիկ համարակալված են, ու հեշտ կարելի է ստուգել, որ պատվող չկա, միևնույնն է, գտնվում են մարդիկ, ովքեր հաջողացնում են կասկածի տակ դնել։ Բայց ցավոք, դրվածքն է այդպիսին։ Հայաստանում ոչ դատաիրավական համակարգը, ոչ ընտրական համակարգը, ոչ ուժային համակարգը չեն կարողանում անաչառ աշխատել։ Այդ ֆոնին, եթե մենք ուզում ենք, որ մեզ հավատան, այո, ամեն անգամ ստիպված ենք մեր անաչառության ապացույցներ գցել։ Դանիել Յոնիսյան։ Արման Բաբաջանյանը գրել է. Հետևում ենք նախորդային Գերագույն հոգևոր խորհրդի նիստում ընդունված որոշումների իրագործմանը։ Հայ եկեղեցու եպիսկոպոսաց դասը իր բարձրության վրա է, եւ դա հուսադրող է։ Ուրախ եմ, որ Մայր Աթոռը, ամենայն հայոց կաթողիկոսը քաղաքական վերջին զարգացումներին անմասն են։ Գարեգին Բ.-ի եկեղեցական դասի հետ քաղաքական հայտարարություններն ու պահանջները համաձայնեցված չեն,
Հայ եկեղեցին բոլորինս է, անկախ մեր քաղաքական հայացքներից, Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանի պետականության ամրապնդումը, մեր հավաքական հոգացության առարկան։ Հույս ունեմ, որ ամենայն հայոց հայրապետը կպարզաբանի վերջին օրերի քաղաքական դերակատար բարձրաստիճան հոգևորականների գործողությունների, հայտարարությունների, պահանջների համապատասխանությունը կամ անհամապատասխանությունը եկեղեցական կանոնական կարգին, և դրանից բխող կարգապահական հանձնախմբին դիմումի անհրաժեշտություն չի ծագի։ Լիահույս եմ, որ այսօր նախատեսված ամենայն հայոց հայրապետ Գարեգին Բ-ի հանդիպումից հետո Բագրատ Գալստանյանը կվերադառնա իր ծառայության վայր, Տավուշի թեմ և կշարունակի իր սեր Աստծո և իր բարօրություն մեր եկեղեցու, հայրենիքի և ժողովրդի իր նվիրական ծառայությունը։ Արման Բաբաջանյան